Մարկ Հիսուսին քուրեր եղբայրներ, այսօրվա համար Փառք Տիրոջը, որ Տերը ողորմած ապրենք, գանք մեկտեղ ժողվենք, աղոթենք, փառավորենք, լցվենք Սուրբ Հոգով, ճանաչենք Հիսուսին, ապաշխարենք, խոնարվենք, դարձի գանք, աղոթենք, որ ես աշխարի այս վտանգավոր պահերից Տերը ողորմություն անի պահիրա եկեղեցին իմաստությունով, է մենք դրա համար ենք այստեղ, Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, այո, արժե փառավորել Հիսուսին, ոտև եթե Տերը չպահի, մենք չենք կարող, բարեկամներ, եթե Տերը չողորմե, մենք չենք կարող անգամ շնչել, սա Աստծո բացառիկ ողորմությունն է, Փառք Տիրոջը, քույրեր եղբայրներ, այսօր առավոտ մտածում էի, որ Հիսուսը մի անգամ հարց տվեց իր աշակերտներին, ասեց, մարդիկ ով են, ասեմ ինձ համար, թե ով եմ ես, չգիտեմ ինչու համար հարցրեց Հիսուս Քրիստոսը, որ մենք հասկանանք, աշակերտները հասկանան վերջապես, թե իրոք մարդիկ ով են, ասեմ Հիսուսի մասին, դա այն պահն էր, երբ որ Հիսուսը սկսել էր գործել նորամուտներ նրա գործողության, հրաշտերի ու նշանների, բժշկություններ էր անում, մեռելներ էր հարություն տալիս, եւ հանկարծ հարցրեց, ասեց, մարդիկ ինչ կարծիք ունեն ինձ վրա, թե ով եմ ես, եւ ասեցին, որ ոմանք ասում են, թե Հովհանես Մկրտիչն է հարություն առել, ոմանք էլ, թե մարգարեներից ինչ-որ մեկը, միգուցե ոմանք Եղիան, եթե որ իրականությանը նայեմ ես, բարեկամներ, այսօր ժողովուրդը նույն հոգեբանության մեջ է, եթե որ հարցնես Հիսուսը ամեն մեկի համար ինչ-որ մի բան է իրոք, չեն կարողանեմ իրապես կոնկրետ պատասխան տալ, բայց Հիսուսը Հիսուս Քրիստոսն է, Փառք Տիրոջը, եթե որ նա հարցրեց, ասես, բայց դուք ինչ եք ասում, ասես, դու ես Աստծո որդի միածինը, Փառք Հիսուս Քրիստոսին, անփոխարինելի է, բարեկամներ, եւ Հիսուսին պետք չէ համեմատել ինչ որ մեկի հետ, նա միակն է, Փառք Հիսուս Քրիստոսին, ողջ տիեզերքի մեջ, աշխարի մեջ, մարդկության մեջ նա միակն է, Փառք Հիսուսին, նա Աստծո որդին է եւ վերջ, նա միածինն է եւ նրա հետ պետք չէ համեմատել ուրիշ մարդկանց, ոտև նրա նմանը, բարեկամներ, չի եղել ու չի լինի, համաձայնեք սրա հետ, ամենալավ հովիվ, ամենալավ քարոզիչը, ամենալավ բժիշկը, դա մնում է Տեր Հիսուս Քրիստոսը եւ վերջ Փառք Տիրոջը, եւ եթե երանելի ենք, եթե ապավինենք իրապես նրան եւ ապրենք այդ հավատքով, եւ Հիսուսը իրոք տեսնում է, որ թե այդ հավատքը, ինչ որ ինքն է ուզում, համապատասխանում է իր պահանջից, այդտեղ լինում են այդ հրաշտեր ու նշաններ, պարզապես չեն կարող, որ չլինեն, Փառք Հիսուսին, եւ Հիսուսը իրապես երևի թե փորձում էր հասկանալ, որ այս մարդիկ իրապես չեն հասկանում, չեն ճանաչում, թե ում հետ գործ ունեն, չեն հասկանում, թե երկնքից ով է իջել երկրի վրա, տեղը չեն բերը, մի խոսքով ասած, գիտեք, այս վերջերս խոսակցության առիթ է դարձ, ասում են, որ եթե համ ու հոտդ կորցրել ես, ուրեմն վսյո, դու այդ հիվանդն ես եւ վերջ, եթե որ համ ու հոտը մարդը կորցնեմ, գարի միսն է ու տեմ, ասում ես ինչ անհամ ա, չէ, ծաղկեփունջը սիրուն բերեմ, ես հոտ է քաշում, ասում ես հոտ չկա, այս ինչ վատն ա, ծաղկեփունջը լավն ա, այդ ես ու դու ենք այդ համ ու հոտը կորցրել, քուրեր եղբայրներ, եթե հոգևորը իր համը հոտը կորցնեմ, նա չի զանազանեմ, ով է Հիսուսը, եթե որ հոգևորը իր հոգևոր համը հոտը կորցնեմ, նա չի զանազանեմ, այս Աստծո խոսքերը իր համար դառն են լինեմ, իր համար քաղցր չեն, Աստված չանի, քույրեր եղբայրներ, մենք կորցնենք այս համը հոտը հոգևոր, Աստված չանի, թող այս համը հոտը աշխարհի կորցնենք հավիտյան, բայց Աստված չանի, որ այս համը հոտը կորցնի, Հիսուսը ասեց, որ գիտեք, աղը լավ բան է, բայց թե աղը իր համը կորցնի, նա բանի պիտանի չէ,
Ճիշտ է թե չէ։ Հիմա մենք բերեք շատ զգույշ լինենք ուրեր եղբայրներ։ Շատ հոգևոր մարդիկ են պարտվել, անկման գնացել ու չեն դզվել, գիտեք։ Չեն դզվել օգ նրա պատճառով, որ երբեք զգուշություն չեն արել թե ում հետ գործ ունեն։ Երբեք զգուշություն չեն արել թե այսինչ գիրք է։ Երբեք զգուշություն չեն արել, չեն զանազանել եկեղեցին, որ սա Աստծո եկեղեցին է, պետք է զգուշություն անեմ, երբ որ մտնում եմ Աստծո եկեղեցի, իմ ոտքերիս անգամ, ոտքը ինչ է իրանից ներկայացնեմ, ոտքերիս անգամ զգուշություն անեմ, թե ոնց եմ մտնեմ այդ եկեղեցին, բայց մնաց զգուշություն անեմ իմ լեզվին, իմ մտքին, իմ էությանը բարեկաներ, որտեղ սա Աստծո տունն է, Աստծո սուրբերն են ժողվում աստեղ, ուզում էր ասել, որ զգուշություն արա, Աստծո հետ դու գործ ունես, զգուշություն արա, այդ հիվանդությունը չբախվի քեզ, որտեղ դա կլինի քո համար միգուցե կատաստրոֆիկ։ Այսօր մենք սկզբից ասեցինք, որ հավաքվել ենք, որ բժշկվենք ու դարձի գանք փառք Հիսուս Քրիստոսին, մենք եկել ենք դրա համար բարեկամներ, փառք Տիրոջը, եւ այսօր համայն աշխարհը թերևս մեկ նպատակ ունի, հոգևորներ իհարկե, որ միանան Հիսուս Քրիստոսին, փառք Տիրոջը, որ հետևեն Հիսուս Քրիստոսին, որ չլինի, որ հիվանդանան ու իրանց համուհոտը կորցնեն հոգևոր, քուրեր եղբայրներ, սա շատ կարևոր է, սա շատ կարևոր է, եւ այսօր Հիսուս Քրիստոսի ավետարանի մեջ կա այդ զորությունը, կա ուժը, ոմանց համար Հովանեսն է, ոմանց համար ինչ-որ մի բժիշկ, բայց նա Աստծո որդին է, փառք Հիսուսին, նա Աստծո որդին է եւ կմնա հավիտյան Աստծո որդին, գրված է, որ նրան է տրված ամեն իշխանություն երկնքը եւ երկրի վրա, փառք Տիրոջը, միակ մարդը, եւ նա գրված է, ում որ ուզի կարող է տա, փառք Տիրոջը, երբ որ մենք հետևում ենք նրա հետքերին, մեր հոգևոր կյանքը բարելավվում է, մենք սկսում ենք իրապես հոգևոր քայլել, հոգևոր մտածել, հոգևոր գործեր անել, սիրել հոգևորը, սիրել սուրբ գիրքը, սիրել աղոթել ու կարդալը, երբեք մեզ թույլ չենք տալ այդ ժամանակ, ինչ որ մեզ մեկը նկատողություն անի, բայց որ հոգևոր վիճակի ծնվում ենք, մենք այդ հոգևոր ֆորմի մեջ չենք ելեմ բարեկամներ, մարմնավորը գլուխ է բարձրացնում, սկսում է մեզ տանջել, սկսում է մեզ տանջել ու նեղել, սկսում է մեզ եսիմինչ բաներով աշխարհային սարքել, նեղում է, խեղճացնում է մեզ, բայց Հիսուս Քրիստոսը Սեմնացանի առաքի մեջ ասեց, որ այդ աշխարհային փշեր կան, որ փորձում են հոգևորներին խեղտել, բայց ավելին կարող է լինել բարեկամներ, երբ որ մենք հոգևոր ենք, այդ փշերը մեր վրա միգուցե ծակեն, բայց չկարողանան խեղտել, որտեղ հոգևոր մարդը ճիշտ հասկանում է, որ Հիսուս Քրիստոսը հաղթել է, փառք Աստծո, եւ եթե հոգևոր հասկանում է, որ այդ հաղթությունը ինքը ունի, բարեկամներ, ինքը առաջ է գնում, ինքը գնում է հաղթելով եւ միայն հաղթելու համար, գիտեք, Աստված չի կանչել մեզ դատապարտության համար, Աստված մեզ կանչել է փրկության համար, փառք Հիսուսին, Աստված չի ուզում, որ ստեղից որևէ մեկը կորուստ գնա, քուրեր եղբայրներ, նա սեր է, նա կյանք է, ով կուզենա իր երեխան կորուստ գնա, ով կուզենա իր երեխայու մատը գազով ինչ որ վառվի, ով կուզենա, բարեկամներ, բա որ մենք չար ենք, այդպես ենք մտածում, բա որքան տեզերքի ճարտարապետը չի ուզում, որ որևէ մեկս տանջվենք, որևէ մեկս կորուստ գնանք հավիտենական կրակտերի մեջ այրվելու, որևէ մեկը չի ուզում, գրված է նաև ավելին, որ նա չի ուզում, որ այդ աքսորվածն է, աքսորված մնա, շատ մարդիկ այսօր Աստծուն հայհոյում են, չեն ընդունում, չեն հասկանում, թե ում հետ գործ ունեն, բայց Աստված նա սիրում է, այսինչ զարմանալի սեր է, քուրեր եղբայրներ, մենք չենք պատկերացրել, երբ որ սկսեցինք սուրբ գիրքը կարդալ, ասինք այսինչ սեր է, ձեր սեր մենք չենք տեսել, չենք ժառանգել մեր ծնողների ցանկան, սիրել թշնամուտ, սիրել քեզանիցողներին, հայհոյողներին, սա միայն Աստված կարող էր անել, փառք Տիրոջը, սա միայն Հիսուսը կարող է անել, քուրեր եղբայրներ, խաչում են խաչի վրա, ուր որ է մահը վրա է հասնում, հաշված վարկյաններ ու հանկարծ հայր, ների այդ խաչողներին, հայր, ների, վասնզի չեն հասկանում, այսինչ սեր է, քուրեր եղբայրներ, հիմա մեր հոգևոր հոտառությունը պիտի ստեղ աշխատի, Հիսուսը սիրում է ինձ, Հիսուս ինձ գործեր է վստահել,
Հիսուսը ինձ փրկության է կանչել, բայց ես տակավին աշխարհի մեջ արհամարում եմ ու չեմ խոնարհվում կենդանի Աստծո առաջ։ Եթե չենք խոնարհվում, եղբայրների ասացին, ոնց կարող ենք խոնարհվել տիրոջ ասացին քույրեր եղբայրներ, չէ՞ որ ամեն բան սկսում է քչից։ Ուստի թող Հիսուսի անունը փառավորվի, քույրեր եղբայրներ, բերեք ոտքի կայնենք, աղոթքով գանք, փարտանք տիրոջը, հալելույա, որ մեր հոգևոր համն ու հոտը չկորցնենք երբեք։ Հիսուսը մեր մեջ է, փառ տիրոջը, նա եկել է կոնկրետ իմ ու քո համար, բարեկամներ, որ մեզ բժշկի, որ մեր հոտառությունը տեղը բերի, մենք տեղը բերենք, թե ով է Հիսուս Քրիստոսը, մենք հասկանանք, որ Հիսուս Քրիստոսը մեր մեջ է, նա այստեղ է, նա քու կողքին է։ Ջան, թող Տեր օրհնի քույրեր եղբայրներ, աղոթքից առաջ ուզում եմ մի երկու բան էլ ուրեմն հիշացնել, որից հետո կաղոթենք, թող տիրոջ անունը իրոք փառավորվի, և աշակերտները Հիսուսին էին հարցեր միշտ տալի, Հիսուսը աշակերտներին էին հարց տալի, և մենք տեսանք, որ ոմանք, երբ որ Քրիստոս քարոզեց, թողեցին ու հեռացան Հիսուս Քրիստոսից, և դա Հիսուսը նկատեց, ու նորից մի հետաքրքիր իմաստուն հարց տվեց աշակերտներին, և ինքը հարց տվեց, ասեց, դուք էլ եք ուզում թողնեք ու գնաք, և ի ստուգարք էր շուշուտանեմ, որ արդյոք աշակերտներն էլ են խելքը տվել այդ հեղափոխականներին, արդյոք աշակերտներն էլ են շուշուտ ցենց նեղվում, թողում, փախչում, ասես դուք էլ եք այսպես ուզում թողան գնանք, այդ հանկարծ մի հետաքրքիր ձայն, ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես, փառք Հիսուս Քրիստոսին։ Քույրեր եղբայրներ, քանի տարի ես դպրոց ես սովորել, քանի տարի է ինստիտուտ ես սովորում, համալսարան, չգիտեմ Բրյուսով, չգիտեմ ինչ քոլեջներ, կամ մի տեղ, որ քեզ հավիտենական կյանք են խոստացել, և չեն է խոստանալու, դա միայն Հիսուս Քրիստոսն է խոստացել, փառ նրան հավիտյան, նա ունի հավիտենական կյանքի խոսքեր, պետք չի նրանից գնալ, Հիսուս ասում է, եկեք ինձի, բոլորիդ կարող եմ ապահովել այդ հավիտենական կյանքը, փառ տիրոջը, նա մեծ է, բարեկամներ, դա սուտ է, որ միայն 144,000 են, որ վկաները ասում են, բոլորին է դա վերաբերվում, փառ տիրոջը, տեղ կա երկնքում, համաձայն եք, հավատում եք, որ տեղ կա բոլորիս համար, իսլամիստների համար, մուհամադյականների համար, բոլոր երկրի ժողովրդի համար տեղ կա, եթե արձագանքեն նրան, փառք Հիսուս Քրիստոսին, և Հիսուսը ստուգեց ու ճիշտ արավ, և նրանց գործեր վստահեց, փառք տիրոջը, և եւս մի անգամ մենք պետք է աղոթք անենք, որ մեր խելքը չտանք նրանց, այլ մեր խելքը տանք Հիսուս Քրիստոսին, փառք տիրոջը, աղոթենք, թող Տերը բացի խոսքի դռները մեր եղբայրներին, որ իմ մեջ լա շինություն ու զորություն, ամեն։